Ես կարծում եմ, պարոն Ալիևի պատասխանը ևս մեկ անգամ ապացուցում է, որ ի տարբերություն հայկական կողմերի, Ադրբեջանը կառուցողական չէ և ըստ էության չի ուզում հակամարտության խաղաղ հանգուցալուծում, որովհետև ինչ էր Հայաստանի վարչապետի ասածը, որ կա հակամարտություն և եթե այդ հակամարտությունը կարող է ունենալ միայն խաղաղ հանգուցալուծում, և եթե մենք ուզում ենք հասնել այդ խաղաղ հանգուցալուծմանը, անհրաժեշտ է, որպեսզի և Հայաստանի ժողովուրդը, և Արցախի ժողովուրդը, և Ադրբեջանի ժողովուրդը համաձայն լինեն այդ հանգուցալուծման շուրջ, և նա ակնկալում էր, որպեսզի մյուս կողմը նույնպես ընդունի այս փաստը, քանի որ անհնար է որևիցե հանգուցալուծում առանց կողմերի համաձայնության։ Իսկ Ալիևի պատասխանը ցույց է տալիս, որ նա չի ընդունում այս բանաձևը և հետևաբար չի ուզում հակամարտության խաղաղ հանգուցալուծում։ Իսկ ելա բովի այդ առաջնա սահմանին զոհ ունենք, նաև վիրավոր ունենք, սա չի խոսում այն մասին, որ ըստ էության խնդիրը կրկին այսպես տեղից չի շարժվում և Նիկոլ Փաշինյանի առաջարկած բանաձևը կենսունակ չէ։ Սա խոսում է այն մասին, որ կա բանաձև, որը ըստ էության հակամարտության հանգուցալուծման միակ բանաձևն է, և Ադրբեջանը չի ընդունում այդ բանաձևը, և Ադրբեջանը շարունակում է իր ռազմատենչ հայտարությունները, շարունակում է իր ռազմատենչ և ագրեսիվ գործողությունները, և աշխարհը դա տեսնում է։ Սերգեյ Լավրովն էր ասել, որ ամեն դեպքում այդ հայտարարությունը բանակցային գործընթացին չի նպաստում, դա ինչպես կմեկնաբանեք։ Այդ հայտարարությունը մեր ԱԳՆ-ն արդեն մեկնաբանել է, Հայաստանը բանակցային գործընթացը տեսնում է այն տրամաբանությամբ, որը Հայաստանի վարչապետը ներկայացրել է ՄԱԿ-ի ամբիոնից, և այս առումով ավելելու ոչինչ չունեմ։ Մենք տեսանք, որ Վլադիմիր Պուտինը Հայաստանից մեկնելուց հետո հանդիպել է նաև Ալիևի հետ, սա արդյոք ձեր համար ազդակ չէ։ Տարբեր երկրների ղեկավարներ պարբերաբար հանդիպում են տարբեր երկրների ղեկավարների հետ։ Տեսեք, ոչ թե առաջարկվող բանաձևի մասին է, այլ խոսքը ընդհանրապես տրամաբանության մասին է։ Այս առումով շատ բանաձևեր չկան։ Ցանկացած հակամարտություն կարող է հանգուցալուծվել կողմերի համաձայնությամբ։ Եթե կողմերի համաձայնություն չի լինում, խաղաղ հանգուցալուծում չի լինում։ Հետևաբար Ալիևի համար ընդունելի չէ ոչ թե վարչապետի առաջարկած բանաձևը, այլ ընդունելի չէ ընդհանուր տրամաբանությունը։ Հետևաբար Ալիևը չի ուզում խաղաղ հանգուցալուծում։ Եվ սրանից բխող տարատեսակ հետևանքներով ես կարծում եմ, որ մեր միջազգային գործընկերները կֆիքսեն այս փաստը և կանեն համապատասխան հետևություններ։ Պատասխան քայլը մեր դիրքորոշումները շարունակաբար առաջտանելն է և հայտնելն է, գործելը խաղաղության հասնելու տրամաբանության մեջ և շարունակաբար ամրացնելը մեր բանակը, մեր պաշտպանական համակարգը։